Դասարաններին, ասենք, ապահովենք ունե օթորակիչներով, որը ավելի արդյունավետ միջոց կլինի։ Իրենք ասացին, այդ ֆինանսական պահով չեն կարող տեղավորվել։ Այսինքն ֆինանսը չի բավականացնում, պետության պետ բյուջեի, որ նման կարևոր հարցին լուծում տան, խնդրին լուծում տան, ըստեյության դպրոցը հիմնովին այսպես վթարային վիճակում է գտնվում։ Լուծումը եղավ այսպես, քանի որ այդ ներքևի դասարաններում, տարականներում որոշակի ջերմաստիճան կարողանում ենք ապահովել, ասացին, կարող եք այնտեղ տարական դասարանները իրենք շարունակեն իրենց առկա ուսուցումը, իսկ մնացած դասարաններին մինչև եղանակային պայմաններ, այսինքն մինչև մարտ գնան հեռավար ուսուցման, ինչը դե բոլորս է գիտենք արդյունավետ։ Այս ծնողներն ասես դեմ են, այո, իհարկե համաձայն չեն, այնպես որ ուսուցչական կազմել ոչ մեկ համաձայն չի հեռավարի, որովհետև կրթության որակը այդտեղ չի ապահովում։ Այդպես, բայց չի, հիմա չգիտեմ, մենք ասում եմ, պետք է խորհրդակցեինք, մենք էլ առաջարկներ լսեինք և ծնողներից և ուսուցիչներից, գուցե երկհերթ լիներ դպրոցը, դասերը ընդհանար տակտասարաններում երկու հերթով, չգիտեմ, ուրիշ, ասենք, մեզ տեխնիկայով չեն ապահովում, այդ հարցը չեն կարող լուծել։ Տիգին Կարապետյան, իսկ Մարս պետարանից ձեզ այցելել են, ձեր խնդրի հետքով եկել են անձամբ, տեղում ծանոթ։ Այս տարի ոչ, բայց իրենք շատ լավ ծանոթ են այս դպրոցին, որովհետև երկու տարի առաջ այստեղ եղել է Արայիկ Հարությունյանը նախարար։ Եվ ինչ է ասել Արայիկ Հարությունյանը, այս պայմանները տեսել է։ Այդ ժամանակ դպրոցը այս վառարանները չի ունեցել, որոշում են կայացրել, ինչ-որ ֆինանսական միջոց են տրամադրել դասանների համար, գրենեն երկու-երկու այս վառարաններից, որոնք վառվում են, բայց ինչպես տեսնում ենք, սրանք էլ չեն ապահովում։ Պաստորեն, Արայիկ Հարությունյանի նախկին կրթության նախարարի այցից հետո միակ ձեռբերում այս դպրոցի այս էլեկտրական տաքացուցիչներն են։ Այս հոսանքների լարերի նորացումը տենց թարմացրել են և ձեռք են բերել այս վառարանները։ Բայց մեր ահազանգող ծնողները նաև ասում էին, որ էլեկտրական լարերի խնդիր կա, այսինքն էլեկտրական տաքացուցիչներն այդպես հնարավոր չի բավական երկար միացնել, որովհետև նաև վթարային լինելու պայմաններ։ Լարերը նոր են փոխվել երկու տարի է, բայց չեն դիմանում։ Երբ որ ես ասացի երրորդ կոնե այդ կալալիֆեր կոչվածը մի հատ երրորդն է միացնենք, ոչ, էլեկտրիկը խորհուրդ չտվեց, ասեց լարերը չեն դիմանա, վթարներ կլինեն։